Ողջույն բարեկամներ, արդեն երկար ժամանակ է տեսանյութեր չեմ տեղադրում, հիմնականում պատճառը խառը աշխատանքն է, հիմա ինչպես գիտեք գյուղում ակտիվ աշխատանքային սեզոն է ու դրա համար ես մի փոքր խառն եմ և այսօր որոշեցի մի փոքր տեսանյութ ձեզ ներկայացնել, ինչ վիճակում է իմ տնտեսությունը, և միանգամից ուզում եմ ձեզ ցույց տալ այսօրվա նորությունը, որ իմ տնտեսության մեջ կա, առավոտ եկել էի ճտերին բաց թողնելու ու ձայներ լսեցի ու հիշեցի, որ այստեղ արդեն հնդկահավի ճտերի դուրս գալու ժամանակն է, որը ճիշտ ասած մոռացել էի, որովհետև չէի ֆիքսել որոնն էի ծվերը դրել և արդեն ունենք դուրս եկած ճտեր, մի քանիսն էլ մնացել էր ձվի մեջ և հիմա տեսնենք ինչ վիճակ է այստեղ։ Եվ ինչպես արդեն տեսնում եք, այստեղ ճտերը դուրս են եկել ձվից, այսինց խառը ճտեր են ու արդեն տեսեք ուտել են ուզում ու պետք է նաև կերակրենք, չգիտեմ այսօր կգերակրեմ, թե կթողեմ առավոտյան, որովհետև արդեն ուշ գիշեր է և վերջին ճտերը երևի մի քանի րոպե առաջ են դուրս եկել, այսպիսի փոքրիկ ակտիվ ճտեր են, հնդկահավիկներն են, այստեղ ընդամենը մի ձու որ դուրս չի եկել, հավանաբար ճուտը խեղդվել է ներսում, ես իհարկե նկարելուց հետո լույսով կստուգեմ ու կհասկանանք իմաստունի, թողնել թե սայլ հանենք ու ճտերին տեղափոխենք արդեն տաք կացարանի մեջ, և փորձենք հաշվել, 11 հատ ձու ա եղել, որից մի հատն ա որ դուրս չի եկել, 2, 4, 6, 8, 9, ելի պետք ա լինի, բայց թե չէ, հա, և ես էլ 10-ը, 10-ը այսպիսի ճտեր են, եթե հիշում եք, ես ընդկահավի մոտ ակլոր չկար, ակլորն ընդամենը մեկ օրով ենք բերել ու ինչպես հասկացանք, մեկ անգամ զուգավորելով հնդկահավերը կարող են ճտեր ունենալ, և եթե հիշում եք, ես իհարկե տեսանյութից մի փոքր հատված կդնեմ այս տեսանյութի մեջ, ակլորը սպիտակ էր ամբողջությամբ ու ճտերը գրեթե բոլորը բորսի գեներն ենք հաշել, այստեղ մեկը կա ընդամենը սև, որը հաստատ մոր գույնին կլինի, և ես մեկն էլ կարծում եմ մոխրոտ ալինելու, էլի ուրիշ կա, չէ, մնացածը սպիտակ են, ընդամենը ես երկուսն է, որ մայրական գենն են ժառանգել, այն մնացածը տեսնում եք սպիտակ ձյունաճերմակ հնդկահավիկներ են լինելու, ես մեկի մեջ չգիտեմ ինչ ա կատարվում, հետո կստուգենք, և արդեն 28-րդ օրը հնդկահավիկները դուրս են եկել ձվից ու այս վիճակն է, այստեղ էլ արդեն ձվի կճեպներն է, որից դուրս են եկել, այ տեսեք ոնց են իրանք ամբողջությամբ սենց կլոր կտուցով ջարդում ու դուրս գալիս, ձվերից ստանում ենք այսպիսի ճտեր, իհարկե մի կարևոր բանի մասին եմ ուզում ասել, որ հունիսի վերջը, արդեն հունիսի 20-ն այսօր, եթե իհարկե ամսաթիվը չեմ խառնում, իսկ ես արձակուրդի մեջ եմ ու ամսվա օրերը չեմ հիշում, ունենք այս տեսքը, հունիսի 20-ը իհարկե այդքան էլ
հարմար ժամանակ չի հնդկահավի ճտեր ունենալու համար, որովհետև իմ պրակտիկան ցույց է տվել, որ ավելի հարմար է հնդկահավի ճտեր ունենալ մարտ, ապրիլ և լավագույն դեպքում մայիս ամիսներին, երբ եղանակը բարենպաստ է, կանաչ խոտը դեռ մատղաշ է և իրենք կարող են ակտիվ արածել, որովհետև ինչպես գիտեք, այս թռչունները սիրում են կանաչ խոտ ուտել, տեսեք ոնց են կցարում, կարիք ունեն ուտել, բայց քանի որ այս տարի իմ այս հնդկահավը նստել էր փետրվար ամսին, ինձ փետրվարի մեկին ես հավի ծվեր լցրեցի, ինչի հավի, որովհետև իրա մոտակլով չկար և ես չգտա այնպիսի մարդ, ով ինձ մեկ օրով գոնե ակլոր կտար։ Այդ իսկ պատճառով որոշեցի հավի ճտեր դնել, որոնք հիմա այս տեսքն ունեն, այս տարվա փետրվարի ճտեր են, այ հիմա չգիտեմ կարողանամ բոլորին ցույց տալ, ցսաբացենք, որպեսի երևա, ահա, այս վիճակն է իրանց, արդեն բավականին խոշոր են, ակորներն արդեն լավ քաշ են հավաքել, այդպես էլ մի կատաղած ակորա, իսկ էգերը վստահ եմ, երկու ամսից առնվազն արդեն, շատ եմ ասում, բայց վստահ եմ, երկու ամսից արդեն զուգացեն, սրանք հենց այդ հնդկահավի ճտերն են, որը այսօր արդեն հնդկահավեր դուրս արեց, և երկրորդ անգամ արդեն ինքը նստել է, փակենք որպեսզի դուրս չկա, այստեղ իրանք միջայլոց գիշերում են, և երկրորդ անգամ արդեն ինքը որոշեց զուգացել, իհարկե ես արդեն հասկացա իրա վարքից, որ ինքը զուգավորման կարիք ունի ու վերջապես գտա մեկին, ով իր արու հնդկահավին երկու օրով ինձ տվեց ու երկու օրվա զուգավորման արդյունքը տեսնում եք, ինքը իհարկե 16 զուերացել, 15-ը դրել ենք տակը, 15-ից 11-ը եղել էին սերմնավորված, 11-ից ունենք հիմա 10-ը այսպիսի ակտիվ ճուտիկներ, որոնք իհարկե ճիշտ է ամառն արդեն բավականին անցել է, բայց լավ կերակրելու, լավ խնամքի դեպքում վստահ եմ արդեն ցրտերն անցնելուն պես մենք ունենանք համեմատաբար խոշոր ճտեր, ինչի համար եմ ասում, որ հունիս ամիսը լավագույն ամիսը չի, որովհետև այս թռչուններն ինչպես գիտենք, իրենք սիրում են տաք եղանակ և փոքր տարիքում իրենց պետք է լավ տաք եղանակ, որպեսզի լավ կանաչ արածեն ու մեծանան, երբ արդեն իրենք 3-4 ամսական են լինում, բավականին խոշոր են լինում, իրենք հեշտությամբ են տանում արդեն ցրտերը, աշնան ցրտերը, հետո նաև ծմեղը, բայց երբ արդեն իրենց ուշ ենք տնում, իրենք չեն հասցնում մեծանալ ու աշնան ցրտերի հետ արդեն իրենց աճը դանդաղում է և նույնիսկ կարող են ձմռանը սատկել, այս սա է խնդիրը, որ ես նախընտրում եմ մի քիչ շուտ ունենալ հնդկահավի ճտեր, ինչև է այս տարի կփորձենք իհարկե, չեմ կարող վստահ ասել իմ մոտ կստացվի իրենց լավ պահել, որպեսզի կարողանան հասնել ձմեռան ու լավ ձմեռեն, բայց միասին իհարկե փորձելու ենք, տեսեք ինչպես են կցահարում, սա նշանակում է, որ իրենց պետք է անհապաղ կերակրել, ճիշտ է ես որոշել էի իրենց առավոտյան կերակրել, բայց տեսնելով իրենց վարքը, այս ենց սովաշ ճտեր թողնել ու գնալ քնել, իհարկե իմ մոտ չի ստացել, ու բավականին խոշոր են, ու դա գալիս է ձվի մեծությունից, տեսեք
Ձու ընտրելու ժամանակ շատ ճիշտ է, որ խոշոր ձվեր տնել, դե իհարկե իմ դեպքում ընտրության մեծ հնարավորություն էլ չկա, որովհետև ընդամենը մի քանի ձու էրացել, 15 ձու էրացել, որից ընտրելու հնարավորություն, մեծ հնարավորություն տարբերակ չկա։ Ինչևէ, փորձենք նրանց սպահել, իսկ մայրը ինքը մորից շատ բանա կախված, բայց ես մայրը շատ ուշադիր, շատ լավ մայր է միջայրոց, ինքը իմ մոտ, տեսեք ինքը նստահ է, միշտ չի կծի, այս քանի որ ճտեր կան իրա մոտ, արդես մեկ էլ տեսար խփեց, իրա մոտ լավ է ստացվում միջայլոց, իմ մոտ ինքը երրորդ տարին է արդեն, եթե չեմ սխալվում ու իմ հիշողությունը ինչ չի դավաճանում, երրորդ տարին է, ես իրեն պահում եմ ու բավականին գոհ եմ, իմ միջայլոց լինում են մեկնաբանություններ, որոնք ասում են, որ հնդկահավը լավ չի նստում ձվերի վրա կամ տրորում է, ջարդում է ձվերը, հետո ճտերին լավ չի խնամում, տիրություն չի անում, ժողովուրդ ջան, բնության մեջ է, ինչպես մարդկության մեջ է, կան տարբեր մայրեր, որոնք տարբեր ձև են վերաբերում իրենց ծագերի, նույն էլ այս թռչունների մոտ կան և լավ մայրեր և լավ մայրեր, վատին լինելու դեպքում իհարկե, եթե մեկ անգամ դրել եք, խորտ կտամ երկրորդ անգամ էլ փորձել, եթե երկրորդ անգամ էլ տեսնում եք, որ այդ տեսեք ձայնին ոնց է արձագանքում, տեսնում եք, որ մայրը ուշադիր չի, տրորում է իր ճտերին, ապա այդ հնդկահավին պահելը այդքան էլ ճիշտ չի, ավելի լավ է ճիշտ ժամանակին ձեր նյարդերն ու ժամանակը խնայելու համար վերացնեք այդ թռչունին և պահեք նորը, ձեր բերեք նորը կամ ձեր բերեք ճտեր, հիմա արդեն բավականին շատ մարդիկ են զբաղվում հնդկահավի բուծմամբ ու կարող եք հեշտությամբ ձեր բերել, ինչ եմ ուզում ասեմ, որ այդքան էլ հազվագյուտ հանդիպող թռչուն չի մեր գյուղերում էլի, տեսեք ոնց է, չի կարելի դա ուտել, ինչ տեսնեն հիմա իրանք կծահարելու են, տեսեք, և հնդկահավի հետ նույն կացարանում նաև իմ երկրորդ պարցիա ճտերն են, տեսեք, արդեն բավականին խոշորացել են, լավ ակտիվ խոշոր ճտեր են, թեև երկու շաբաթ առաջ իրանք իմ մոտ հիվանդացան կոկցիդիոզով ու ես մի քանի դեղամիջոցներ տվեցի, ես մի դեղամիջոցի մասին կուզեմ ձեզ պատմել, որը կարող է ձեզ օգնել կոկցիդիոզի դեմ պայքարում, այս հիվանդությունը շատ վատ հիվանդությունը, հատկապես այս տարի, երբ եղանակը շատ անձրևային է ու կան բավականին պայմաններ այդ հիվանդության տարածման համար, ոնց ենք նախ տարբերում այդ հիվանդությունը, նախ առաջին նշանը, որ իրենց արտաթորանքի հետ արյուն է երևում ու ճտերը կախում են թևերը, և դուք կարող եք նաև կերի և ջրի վրա զգալ, հիվանդացել են արդյոք ձեր ճտերը կոկցիդիոզով թե չէ, երբ դուք որոշակի քանակությամբ կերով եք կերակրում, երբ ես ճտերը հիվանդանում են, նկատելի է դառնում, որ քիչ են ուտում, ջուրը քիչ են խմում, և դրանով դուք կարող եք հասկանալ, արդյոք վարակված են կոկցիդիոզով թե չէ, և հետո արդեն ճտերը դառնում են պասիվ, թևերը կախում են, անընդհատ աչքերը փակեն, տեսեք, ես երկու շաբաթ առաջ իրանց դեղ տվեցի, իրանք դզվեցին, բայց հիմա էլ այ տեսնում եք, ես մեկը, այ են մեկը, էլի այսօր նկատեցի, որ նորից ոնց որ մեր ժողովուրդն է սիրում ասել, քիթը կախա, այս դեպքում դուք կարաք հասկը, դա նշանակում է, որ ես երկրորդ անգամ երկու շաբաթ հետո նորից պետքա
ինչ որ դեղամիջոց կրկնեմ։ Այս անգամ ժողովուրդ ջան ինձ խորհուրդ տվեցին ամպրոլիում կոչվող դեղը, ամպրոլիում, որը փոշիա ինքը ջրի հետ խառնում ես ու 3-ից 5 օր տալիս ես, որպեսզի թռչունները խմեն։ Տեսեք, թռչունները 5 օր ես տվել եմ ու տեսա, որ արդյունքը բավականի լավ է, թռչունները արդեն սկսեցին, դադարեցին արյուն ծրտել ու կազդուրվեցին։ 2 շաբաթ հետո նորից մոտ, ինչպես տեսնում եք, արդեն նկատելի է, որ կրկնվում է այդ հիվանդությունը, այսինքն գոնե 1-2 շաբաթ հետո պետք է դեղամիջոցը կրկնել։ Այս հիվանդության դեմ պայքարելը բավականին դժվար է, ժողովուրդ ջան, այ բայկոքսեի ժամանակին առաջարկում, բայց իմ պրակտիկան ինձ ցույց տվեց, որ այդ դեղը զուտ պրոֆիլակտիկ կարող եք տալ, այսինքն տալ, որպեսզի չհիվանդանա։ Այս հասակում, բացի դրանից, բայկոքս և բայտրիլ դեղերը իրենք ավելի փոքր տարիքի թռչունների համար են, իսկ այս տարիքի այս չափի թռչունների համար ավելի ուժեղ դեղամիջոցներ պետք կլինեն։ Չգիտեմ, ես այս երկրորդ դեղամիջոցը, ամպրոլիումը ինձ խորհուրդ տվեցին ու արդյունքից քիչ թե շատ գոհ եմ, շուտով նորից էլի վաղը հավանաբար նորից իրենց կբերեմ ու այդ դեղը կկրկնեմ և վստահ եմ արդյունք կունենանք, որովհետև այս հիվանդության դեպքում նախ իրենց աճն է կանգնում և երկրորդը թռչունների մինչև 90%-ը կարող են կորցնել այդ հիվանդության դեպքում։ Իմ թռչունների մոտ կարծես թե վատ չի աճը, տեսեք այս չափի ճտերեն, այս չափի կան, համեմատաբար փոքր, տեսեք, ինչևէ, ակտիվ են, լավ են։ Եթե ձեզ մոտ էլ կա այդ հիվանդությունը, կարող եք օգտագործել այդ դեղամիջոցը։ Այսքանը, ժողովուրդ ջան, այսքանով ավարտեմ իմ տեսանյութը, ընթացքում եթե ժամանակ ունենամ, իսկ ես կփորձեմ ժամանակ գտնել ու քիչ-քիչ ներկայացնել, ինչ աշխատանքներ ենք անում հիմա գյուղում, ինչով ենք զբաղված, ինչ վիճակում են թռչունները և մնացած այլ ձեզ հետաքրքրող հարցերի մասին։ Իսկ դուք չեք մոռանում տեսանյութը հավանել, դա շատ կարևոր է, որպեսզի տեսանյութը տարածվի և ես մոտիվացիա ունենամ նոր տեսանյութեր նկարելու համար։ Թողնում ենք մեկնաբանություն, ցանկացած հարց գրեք, երբ ես ժամանակ եմ ունենում, անպայման կարդում եմ ձեր մեկնաբանությունները, փորձում եմ գրավոր պատասխանել, գրել, իսկ որոշ հարցեր, որոնք կրկնվում են, ես դրանց մասին արդեն խոսում եմ իմ տեսանյութերում։ Եվ եթե բաժանորդագրված չեք, բաժանորդագրվեք ալիքին, դա բացարձակ անվճար է, դրանով դուք նպաստում եք ալիքի տարածմանը։ Եվ ամենակարևորը, լավ եղեք, ժողովուրդ ջան։